մի բարձրաստիճան հոգևորականի, որը կոչ է արել ռազմական հեղաշրջման։ Բառից բուն իմաստով։ Դուք չեմ ստում։ Ես ձեզ կապացուցեմ։ Ես չեմ, ես հիմա չեմ խոսում դատական գործի մասին, ես ասում եմ բարձրաստիճան հոգևորականը կոչ է արել ռազմական հեղաշրջման, հետո էլ ասել է ես կոչ եմ արել ռազմական հեղաշրջման։ Այստեղ դատավորի մի ընդհատեք ինձ։ Էլ չեմ ասում ինչպես եք պաշտպանել մեկ այլ բարձրաստիճան հոգևորականի, որը մեղադրվում է բան ահաբեկչական ակտեր կազմակերպելու մեջ։ Նես որ ով ինչից խոսա, դուք սահմանադրական բռնի տապալման մասին մի խոսացեք, էլի։ Հաջորդը, էլ չեմ ասում, որ 004 շրջաբերականը ենթադրում է Հայաստանի անկախության վերացում եւ հետեւաբար սահմանադրության բռնի տապալման դեպք է այդ թվում։ Բայց անցնեմ նախագծին։ Ինչ է ենթադրում նախագիծը, հարգելի գործընկերներ, եթե ես ճիշտ եմ հասկանում, եթե սխալ եմ հասկանում, պարոն Հայրապետյանը իր եզրափակիչ ելույթում կուղղի ինձ։ Մինչ այս պահը կարգավորվում է մուլտիպլեքսում առկա օտարերկրյա ալիքների գործունեության հարաբերակցությունը ՀՌՀ-ի հետ, այսինքն ՀՌՀ-ն կարող է գործողություններ կիրառել, եթե օրինակ մուլտիպլեքսով ցուցադրվող օտարերկրյա ալիքներում, չգիտեմ, միջամտություն է Հայաստանի ներքին գործերին, այդտեղ այդ թվում միջազգային պայմանագրերով կարգավորված է դա։ Այն ալիքների դեպքում, որոնք մուլտիպլեքսով չեն ցուցադրվում, այլ ցուցադրվում են այլ ձևով, օրինակ, չգիտեմ, կաբելային ալիքներով եւ այլն, դա կարգավորված չի։ Հիմա այս նախագծով հնարավորություն է ստեղծվում, որ դա էլ կարգավորվի։ Հաջորդը, ՀՌՀ-ն որպես անկախ մարմին ինքը իր չափանիշները կսահմանի, թե որն է համարվում ինչ կամ ինչպես գործել։ Ենթադրում եմ, որ նոր բան չի սահմանելու, որովհետև ինչ որ պիտի մուլտիպլեքսով ցուցադրվող ալիքների դեպքում լինի, նույնն էլ մյուս ալիքների դեպքում, սա իմ ենթադրությունն է։ Եվ ամենավերջինը, ես չեմ հասկանում, այստեղ Տիկին Գալստյանը ասաց, այս օրենքով, այս նախագծով դուք ռեպրեսիաների եք դիմում։ Ում հանդեպ ենք ռեպրեսիաներ դիմում։ Սալավիովի, որ կոչ է անում Հայաստանի դեմ ռազմական գործողություններ իրագործել, ձեռ եք առնում։ Հարգելի գործընկերներ, ինձ նաև հետաքրքրում է շատ ձեր էվոլյուցիան, էլի, վերջին 5 տարվա։ Սկզբում գոնե ինչ որ տենց ամոթխած չքմեղանում էիք, էլի, թաքցնում էիք, որ դուք իրականում այլ դեմ չեք, որ օտարերկրյա ուժերը բան անեն, միջամտեն մեր ներքին գործերին։ Հիմա սկի չեք էլ թաքցնում։ Ինչն է վատ է, հա, որ մենք օրենքով սահմանում ենք կամ հնարավորություն ենք տալիս ՀՌՀ-ին պաշտպանել Հայաստանի Հանրապետությունը օտարերկրյա միջամտությունից։ Վատ է դա։ Վատ է, թե վատ չի։ Ինչ եք եկել։ Ախր մարդիկ հիմար չեն, էլի, հասկանում են։ Իրանք հասկանում են, որ իրական դուք օտարերկրյա միջամտության ուղիղ շահառուներն եք։ Իրանք հասկանում են, որ օրինակ Սոլովյովի ասածը ձեզ 100% դուր է եկել։ Ես վստահ եմ, որ ձեզ դուր է եկել։ Ես օրինակ հիշում եմ, երեկ, ես հիշում եմ, երեկ ինչ որ մեկը ձեզնից խոսում էր, Արթուր Խաչատրյանն էր, խոսում էր 2022 թվականի սեպտեմբերյան հարձակման մասին, Ջերմուկի դեպքերի։ Եվ նենց հետաքրքիր է, որ իմ մտքին միանգամից եկավ, ես հենց որոշեցի հիշեմ, էլի, ինչ էր անում Դաշնակցությունը այդ օրը։ Ու ես հիշեցի ինչ էր անում Դաշնակցությունը այդ օրը, միտինգ էր անում։ Ես ուզում եմ մեր հանրությունը նաև իմանա, որ այս, քանի որ վերջապես խաղաղությունը հաստատված, կարելի է նաև սկսել խոսել վերջին 5 տարիների մասին, այս ծանր շրջանի մասին։ Ամեն անգամ, երբ որ մեր սահմանին եղել է էսկալացիա, հարձակում, չգիտեմ, կրակոցներ եւ այլն, կառավարությունը եւ մենք ունեցել ենք երկու մտահոգություն՝ ինչպես պաշտպանել մեր արտաքին սահմանները, ինչպես պահել մեր ներքին կայունությունը, որտեղ դուք ամեն անգամ որպես Աստծո պարգև եք ընդունել հարձակումը մեր երկրի վրա ու միանգամից փորձել եք միտինգներով խժդժություններ հրահրել։ Չի ստացվել, հետո ներգրավել եք տարբեր հոգևորականների, չի ստացվել, հոգևորականների նախագահ դառնա կամ, չգիտեմ, վարչապետ դառնա, նախագահ ներում իրան շնորհի, մեկ ինքը ընկնելու է դժոխք։ Դա ինքնին պրոբլեմ է, բայց նաև պրոբլեմ է, որ այս ամեն ինչին ի պատասխան Գերագույն հոգևոր խորհուրդը չի արձագանքում, կամ ավելի շուտ արձագանքում է ի պաշտպանության։ Տեսեք, օրինակ, վերջերս, երբ որ Հայաստանի վարչապետը այցելել էր Էստոնիա, եթե չեմ սխալվում, այնտեղի թեմի առաջնորդը ողջունել էր իր խաղաղության օրակարգը։ Այսինքն հայ առաքելական եկեղեցու սրբազաններից մեկը ողջունել էր Հայաստանի վարչապետի խաղաղության օրակարգը։ Դրանից հետո Գերագույն հոգևոր խորհուրդը Կտրիչ Ներսիսյանի գլխավորությամբ բռնեց հայտարարություն տարածեց, որ վերոնշյալ սրբազանի հայտարարությունները իր անձնական կարծիքն են եւ եկեղեցու պաշտոնական դիրքորոշումը չեն։ Շատ լավ, այսինքն խաղաղության օրակարգը ողջունել դատապարտելի է։ Լավ, հարգարժան սրբազան հայրեր։ Հատուկ այս առիթով նույնիսկ կասեմ հարգարժան վեհափառ, վեհափառ տեր։ Մարդ գյուլելու մեջ խնդիր չեք տեսնում։ Վեհափառ տեր, մարդկանց սպանելու մեջ խնդիր չեք տեսնում։ Կարող է արժի Գերագույն հոգևոր խորհրդի հավաք կազմակերպել եւ դատապարտել երկու հոգի պատի տակ գյուլելու նպատակադրումը։ Կարող է տենց բան պարզվի։ Կարող է պարզվի, որ պետքա դատապարտել են փաստը, որ հայ առաքելական եկեղեցու սարկավագը հարց է տալիս, որ այս երեքին սպանեմ ինձ ինչ։ Կամ ուրիշ հարց տամ։ Լավ, ասենք թե մեր հարգարժան սրբազան հայրերը ասում են՝ մի կուսակրոնության թեմա մի բարձրացրեք։ Բանա, դա եկեղեցու ներքին գործն է։ Ասենք թե մեր լրագրողներն էլ այնքան բան են, եկեղեցապաշտ են, չեն ուզում ի վերջո Կտրիչ Ներսիսյանին հարցնեն, դուք ի վերջո զավակ ունեք թե չէ, կամ մյուսներին։ Լավ, շատ լավ։ Մարդ գյուլելու հարցն էլ է եկեղեցու ներքին գործը։ Ասենք թե լավ, Կտրիչ Ներսիսյանը չի ուզում կարգալույծ անի ինքն իրեն կամ այլ եկեղեցականների, որոնք կուսակրոնության ուխտը խախտել են։ Ասենք թե լավ, մի շնացիր պատվիրանը համարվում ենք, որ բանա, չգիտեմ, ժամանակավորապես չի գործում։ Լավ, մի սպանիր պատվիրանն էլ չի գործում։ Ինչի Վազգեն Գալստյանը հիմա կարգալույծ չի արվում։ Վեհափառ տեր, ինչու երկու հոգու պատի տակ գյուլել ցանկացող Վազգեն Գալստյանը կարգալույծ չի արվում։ Սարկավագը նշյալ, որ հարցնում է, որ երեք հոգու սպանեմ, ինձ դրանից ինչ։ Ինչու ինքը չի հեռացվում եկեղեցուց եւ կամ ինչու չեք բացատրում այդ մարդուն, որ սպանության համար մարդիկ գնում են դժոխք։ Ինչու։ Բայց իրականում բոլոր հարցերը հռետորական են, որովհետեւ պատասխանն ակնհայտ է, որովհետեւ այս ամեն ինչի քաղաքական պատասխանատվությունը կրում է եւ կիսում է Կտրիչ Ներսիսյանը իր գործընկերներ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Դա ակնհայտ փաստ է, ակնհայտ փաստ է։ Էլ չեմ ասում, որ Վազգեն Գալստյանը անցած տարի, երբ որ իր շարժումը սկսեց, անընդհատ իրեն հարցնում էին, բանը, վեհափառը ինչ կարծիքի է սրա մասին, ասում էր, մենք առանց վեհափառի օրհնության չենք կարող ոչինչ անել։ Օրհնությունն էլ չուշացավ։